130 հունվար, լուսինը 13-ի 14 է փոխվում և գտնվում է Խեցգետինում։ Ավելի շատ կենցաղային ծնող-երեխա հարաբերությունների շրջանն է, մի քիչ ձեր տանը շատ գործ արեք։ Քանի որ այս ժամանակահատվածը ում հուզական զգայունությունը մեծանում է, դուք պետք է ավելի նրբանկատ և ուշադիր լինեք ձեր սիրելիների հետ, ինչը միայն օգուտ կբերի ձեզ։ Վստահելի զրույցները, համատեղ հանգիստ և քնքշություն ցուցաբերելը կստեղծեն հարաբերությունների ամուր հիմք։ Այս օրը կարևոր է խուսափել վիրավորանքի հնարավոր արդարացումներից, քանի որ Խեցգետինը միշտ հիշողությունների մեջ է լինում, անցյալն է շատ երկու հատ հետ է գնում, մի հատ առաջ է գալիս։ Կհիշի, հիշաչարություն է տալիս, կլռի, կլռի, կհիշի, ու մի գեղեցիկ օր չինայի մարդ կա, թե չկա, կարող է ձեզ վիրավորի, հիշեցնի այդ վատը։ Խեցգետինի էներգիան աջակցում է ընտանեկան բույնում միջոցների և ներդրումների իմաստուն տնօրինմանը։ Լավ ժամանակ է տան բարելավման գնումներ կամ անշարժ գույքի հետ կապված հարցեր պլանավորելու համար։ Մինչև հունվարի 10 ինչ գործեր ունեք, դա ներողություն, փետրվարի 10 խավարումների միջանցքը սկսվելու է 10-ից հետո։ Ինչքան կենցաղային հարցեր ունեք, բնակարան առք ու վաճառք կարգի բերել, արեք։ Կա հավանականություն, որ դուք ստիպված կլինեք շատ երկար սպասել դրանց վերադարձին, դրա համար արագացրեք ինչ որ անում եք, անում եք։ Հետո մի որոշ ժամանակ դադար եք տալու։ Հիմա, քանի որ ասել է Ուրանը, Նեպտուն մոլորակը խոյում է, այնտեղ արդեն երկարատև բացատրություններ կա, հերթով փոքր-փոքր հատվածներ ես կասեմ ձեզ, որ ինչն է հիմնականը գլուխ բարձրացնելու, ասեցի արհեստական բանականությունը, որ ես չեմ կարող հասկանալ ինչքան դա դրական կլինի, մի քիչ ռոբոտային սիստեմա գալիս, ենթագիտակցության հետ կապված խնդիրներն են դա։ Քանի որ ասել է անցյալ անգամ ենթագիտակցությունը անսահման է, որը կոպիտ ասած հիշողություն է կոչում իր ամբողջ անցյալի պատմությունը, մինչև անգամ երազներ, օրվա իրադարձությունները պահված են մեր ենթագիտակցության ծալքերում։ Գիտակցությունն է շատ սահմանափակ։ Անձնական պատասխանատվություն, ճշմարտության որոնում դուրս է գալիս առաջին պլան, այլ ոչ թե արտաքին փրկիչներին հետևել։ Կրոնական ծայրահեղականություն, ֆինանսական խարդախություն, իմպուլսիվ որոշումներ, մոլեռանդության աճ, եղեք համբերատար։